Հետո սպասել հարց։ Պարոն Թևանյան, գրեն ձեզ ժուռնալիստները։ Հա, եկեք։ Հա, եկեք։ Ընթացքում։ Հա, ասում եմ, ուզում եմ քայլել։ Այս կողմից կամ էլ որ կարողանամ մի Խնդրեմ, Հա, կարանք քայլենք ընթացքում։ Խոսամ եկեք։ Հիմա։ Իսկ կարող եմ այն դեպքում քայլենք։ Հա, հա, քայլենք, անկայլենք։ Ուզում եմ շնորհավորել մեր ժողովրդին ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի կապակցությամբ։ Մեր պապերը, մեր նախնիները հաղթանակ են տարել ֆաշիզմի դեմ եւ մենք եկել ենք հարգանքի տուրք մատուցելու մեր հերոսներին։ Ցավոք սրտի այսօրվա իշխանության պատճառով մեզանից խլվեց եռատոնը։ Մենք տոնում էինք Շուշիի ազատագրումը, մենք տոնում էինք բանակի կազմավորումը, մենք տոնում էինք ֆաշիզմի դեմ տարած հաղթանակը, բայց այս իշխանությունները ուրացան այդ ամեն ինչը եւ իրենց վարած դավաճանական քաղաքականության արդյունքում մենք այսօր ոչ Շուշիի հաղթանակի օր ենք նշում եւ ոչ էլ կարող ենք Արցախ այցելել։ Այսօրը մենք ամեն դեպքում պետք է հիշենք մեր հերոսներին եւ եթե ունենք պարտություններ, ապա պետք է ունենանք նաեւ վերածնունդ, պետք է ունենանք նաեւ հաղթանակ եւ անցյալը մոռանալը եւ անցյալը ուրանալը շատ վատ ճանապարհ է եւ այս առումով մենք իրավունք չունենք չհիշելու մեր նախնիների անցած ուղին։ Այսօրվա իշխանությունը ուրանում է նաև ֆաշիզմի դեմ տարած հաղթանակը մեծ հաշվով։ Եթե նկատել եք, հատուկ այնպես է գծել են իրենց քարոզարշավը, որ գնան վեր ընկնեն Սյունիքում, թե իբր տեղում չեն եղել, որ Եռաբլուրը չայցելեն, որ հաղթանակի ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի հերոսների մասին էլ չհիշեն։ Այս ամեն ինչը իրենց կողմից շատ միտումնավոր է արվում եւ ակնհայտ է, որ այդ ուրացման քաղաքականությունը շատ պլանավորված է եւ այսօր մեր հանդեպ նաեւ պետք է ասել նեոֆաշիստական մոտեցում է կիրառվում, երբ որ նույն Մակրոնները գալիս են այստեղ եւ ասում են, որ փաստացի ասում են, որ Հայաստանը պետք է մանրադրամ դառնա աշխարհաքաղաքական խաղերում եւ այդ մանրադրամային քաղաքականության արդյունքում մենք կարող ենք, կարելի ասել, արդեն երրորդ ցեղասպանությունը ստանալ 15 թվականից Արցախի հայերի էթնիկ զտումից եւ այդ ամեն ինչից հետո իրենք խոսում են, արևմուտքի որոշ գլոբալիստական շրջանակներ խոսում են ինքնիշխանությունից, ժողովրդավարությունից, խոսում են այն մասին, թե իբր Հայաստանը պետք է անվտանգ լինի, բայց մեզ ուզում են սարքել մանրադրամ եւ վերածել ավերակների։ Դա նշանակում է, որ իրենք գտնում են, որ ժողովրդավարությունը միայն ֆրանսիացիների համար է, գերմանացիների համար է, անգլիացիների համար է, բայց ոչ հայերիս, հա։ Այսինքն ստացվում է, որ մենք ռասիզմի, նեոռասիզմի զոհ ենք դառնում։ Այսինքն գտնում են, որ հայ ժողովուրդը արժանի է միայն ավերակների վերածվելու, այնպես ինչպես որ ուկրաինացիների հետ են վարվում, այնպես ինչպես որ վրացիների հետ վարվեցին 2008 թվականին։ Եւ այս առումով պետք է ասել, որ մեր հարգանքի տուրքը նաեւ մեսիջ է այն մասին, որ մենք չպետք է թույլ տանք Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը դառնան նեոֆաշիզմի զոհեր, նեոռասիզմի զոհեր։ Մեր հանդեպ ռասիստական դրսևորումները ցանկացած տարբերակով պետք է թույլ չտալ։ Ահա այս ուղերձներն է, որ մենք Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ Մայր Հայաստանը, Դեմոկրատական այլընտրանքը մասնակցում ենք ընտրություններին եւ մեր այս լայն համախմբմամբ նաեւ մեսիջ ենք ուղարկում հանրությանը, որ պետք է գնալ իշխանափոխության, նոր իշխանության ձևավորման եւ այս ավերածությունների էջը փակելու եւ զարգացման ուղի դուրս գալու ճանապարհով։ Աշխարհագրական դիրքի փոփոխության մասին են խոսում, աշխարհաքաղաքական փոփոխությունների մասին են խոսում արտաքին ճակատում։ Այդ մասով ինչ կարող եք ասել եւ նաեւ դուք խոսեցիք Արցախի վերաբերյալ։ Այսօրը մեզ համար որպես եռատոն էր, խոսեցիք յուրացման մասին, բայց օրինակ երեկ ավելին հայտարարում էր, որ Արցախյան շարժումը, իր լեզվով Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ է եղել։ Դե գալատ է արել, նախ գալատ է արել, երկրորդը ուրիշ բան չունի էլ ասելու։ Իրեն բերել են, որպեսզի օգտագործեն որպես մանրադրամ աշխարհաքաղաքական խաղերում։ Իսկ այն, որ իրեն բերել են, Մակրոնը ուղիղ տեսքով ասեց, ուղիղ տեքստով հայտարարեց այդ մասին, եւ ինչ վերաբերում է աշխարհագրական դիրքի փոփոխությանը, այդտեղ մի փոքր ստախոսություն է անում, զարմանալի է, որ մի փոքր, որովհետեւ բառի կեսն է ասում, ոչ թե աշխարհագրական դիրքի, այլ աշխարհաքաղաքական դիրքի փոփոխություն է տեղի ունեցել, եւ աշխարհաքաղաքական դիրքի փոփոխությունը հետեւյալն է. Հայաստանը դրվում է աշխարհաքաղաքական բախումների զոհասեղանին, այնպես որ ինչպես Ուկրաինան է դրվել։ Զելենսկու այցը նաև այստեղից Ռուսաստանին սպառնալը։ Զելենսկու այցը կարելի է ասել, եթե այսօրվա խորհրդով մենք դիտարկենք այս ամեն ինչը, դա սրբապղծություն էր մեր նախնիների, հերոս նախնիների հանդեպ այն առումով, որ Զելենսկին այստեղից նեոֆաշիստական հայտարարություններ արեց, մասնավորապես զորահանդեսի հետ կապված, եւ շատ խայտառակություն էր մեծ այն ինչ որ մենք տեսանք, որովհետեւ Ուկրաինան ֆոսֆորային զենքեր է մատակարարել պատերազմի ժամանակ եւ դրանով Ադրբեջանը բազմաթիվ հայերի կյանքեր է խլել, այդ մեկ, եւ երկրորդը Ուկրաինան մշտապես պաշտպանել է Ադրբեջանի դիրքորոշումը եւ եթե հիշում եք 20 թվականից հետո Կիևի փողոցները ողողված էին Ադրբեջանի հաղթանակի մասին տեղեկատվությամբ եւ շնորհավորանքներով։ Եւ ամենակարևորը, Զելենսկու իշխանությունը դա այնպիսի իշխանություն է, ինչպիսին որ չպետք է լինի որևէ երկրի իշխանություն։ Սարքել են մանրադրամ, միլիոնից ավել զոհեր կա ուկրաինական այդ պատերազմում, երկրի կեսից ավելին ավերված է, տնտեսությունը ավերված է, միլիոնավոր փախստականներ, վիրավորներ, զոհեր, եւ այս ամենը նրա համար, որ Արևմուտքն ու Ռուսաստանը իրար հետ կոնֆլիկտ ունեն եւ այդպիսի պրոքսի երկրների եւ պրոքսի պատերազմների միջոցով են իրենց շահերը պաշտպանում։ Նույնը հիմա ուզում են անել Հայաստանի հետ, Նիկոլ Փաշինյանը համաձայնել է դրան հանուն իր աթոռի։ Վրացիները դասեր քաղաքցին 2008-ից հետո եւ թույլ չտվեցին, որպեսզի մանրադրամ դառնա իրենց երկիրը, դրա համար էլ հիմա Վրաստանին քննադատում են, ասում են, որ դուք ժողովրդավար չեք եւ այլն։ Հիմա Հայաստանը տեսել ենք մենք արդեն, խոսում են ինքնիշխանությունից, խոսում են ներքին կյանքին չմիջամտելուց, բայց տխրահռչակ Մակրոնը, որը Ֆրանսիայում խայտառակ ցածր վարկանիշ ունեցող ղեկավար է եւ շուտով վռնդվելու է ֆրանսիացի մեր բարեկամ ժողովրդի կողմից, եկել են այստեղ բացահայտ ասում են, որ մենք ներքաղաքական կյանքին խառնվում ենք, աջակցում ենք Նիկոլ Փաշինյանին, այսպես ասեմ, Ֆրանսիայի Նիկոլը աջակցում էր Հայաստանի Նիկոլին։ Ուրիշ բան չենք տեսել, ոչ մի անվտանգային երաշխիք, ոչ մի իրական աջակցություն Հայաստանին, զրո քայլ առաջ վիզաների ազատականացման մասով, զրո ֆինանսական հատկացում, եւ եթե նկատել եք, ֆրանսիացիները, այն իշխանական շրջանակները շատ նման են այս ՔՊ-ին։ ՔՊ-ն ընտրություններին արդեն մասնակցում է 5-րդ անգամ, 5 անգամ է խոստանում է Աջափնյակի մետրոյի կառուցում, սրանք էս 2.5 միլիարդ դոլարը 5 անգամ խոստանում են հատկացնել Հայաստանին։ Այնպես որ մենք այս ամեն ինչից պետք է դասեր քաղենք եւ թույլ չտանք, որպեսզի մեր երկիրը վերածվի մանրադրամին։ Ասենք Զելենսկիները ստեղ անելիք չունեն։ Սա իրականում խաթարում է հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները, իսկ մենք այս պահին, եթե դիտարկում ենք իրավիճակը, այլընտրանքային հարաբերություն չենք կարող ունենալ։ Ասենք մենք ինչու ենք փչացնում Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները եւ փոխարենը ստանում զրո աջակցություն անվտանգային հարցերում եւ փոխարենը ստանում այնպիսի պատկեր, որ մենք կարող ենք Ուկրաինայից էլ ավելի վատ վիճակի վերածել Հայաստանը։ Այս առումով մենք խստորեն դատապարտում ենք այդ Մեկ այլ քաղաքականությունը։ հարց էլ Գագիկ Ծառուկյանի, նաև ԲՀԿ-ի պաստառների դեմ կարծես թե կռվում են իշխանությունները։ Դե իշխանությունները ի վերջո շենգավությունից։ Իշխանությունները առավելագույնը կարող են կռվել պաստառների դեմ, նկարների դեմ, իրենք իրենց շուքից վախեցած լինել։ Գիտեք ինչ, այսպես կարճ կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ այն քննադատությունը կամ այն քայլերը, որ արվում են մեր դեմ, մեկ բանաձևում ունի հակադարձման, շունը հաչելու է, քարավանը գնալու է։ Պարոն Թևանյան, քարոզարշավը արդեն մեկնարկել է։ Ինչպես եք գնահատում այն եւ ինչ սպասելիքներ ունեք։ Սպասելիքս այն է, որ հավաքական ընդդիմությունը միասնաբար իշխանազրկելու է քաղաքացիական պայմանագրին եւ մենք կարողանալու ենք փակել այս խայտառակության, ամոթի, ստի ու կեղծիքի էջը։ Իսկ այսօրվա խորհրդանիշը ինչ խոսեք, ինչ կասեք այսօրվա խորհրդի մասին, օրվա խորհրդի մասին մայիսի 9-յան։ Մայիսի 9-ի հետ կապված մենք բոլորս պետք է հիշենք մեր հերոսներին, սա նաև մեր հաղթանակն է։ Հիմա մեզանից ուզում են նաև խլել այդ ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի մեր ավանդը։ Այսինքն, տեսեք ինչ կատարվեց, օրինակ անցած տարի, դե Եվրոպայի որոշ շրջանակներ կան, որոնք կասկածի տակ են դնում կամ գրեթե արդարացնում են Հիտլերի գործողությունները, քանի որ Ռուսաստանի դեմ էր եղել։ Հիմա մառազմը հասել է նրան, որ, ասենք, նույնիսկ Դաստաևսկու գրքերն են արգելում կարդալ կամ ֆաշիզմի դեմ հաղթանակը փորձում են վերախմբագրել, վերասրբագրել եւ այլ գնահատականներ տալ։ Հիմա այս մասով ես չեմ բացառում, որ սրանք էլ փորձեն խմբագրել, սրբագրել։ Իսկ այդ առումով մենք կարող եմ ասել, որ օրինակ անցած տարի 80-ամյակն էր, եւ ցավոք սրտի մեր զորախումբը չէր մասնակցում Կրեմլի պարադին, իսկ դա նաև մեր զորահանդեսն էր, ամոթ էր ուղարկի։ Փաշինյանը վիզը ծուռ նստած նայում էր, թե ինչպես է անցնում ադրբեջանական զորախումբը այդ զորահանդեսի ժամանակ։ Ես հրավիրված եմ եւ մասնակցել եմ, ինչպես գիտեք, Գագիկ Ծառուկյանը նույնպես 80-ամյակի զորահանդեսին հրավիրված է եղել, մասնակցել է, եւ մենք ամոթով էինք արձանագրում, որ հսկայական ավանդ ունեցող հայ ժողովուրդը, որը բազմաթիվ զորահրամանատարներ է տվել փառահեղ անցած ուղով, իր զորքով ներկայացված չէր զորահանդեսին։ Սա հոբելյանական 80-ամյակն էր անցած տարվանը։ Այս տարի, փաստորեն, մենք տեսնում ենք, որ այս պատուհասը նույնիսկ չի էլ մասնակցելու, այսինքն ինքը արդեն բացահայտ կարելի է ասել Սաակաշվիլի եւ Զելենսկի է խաղում միաժամանակ։ Այնպես որ զարմանալու բան չկա, իսկ մենք մեր անցյալը չենք մոռանալու, չենք ուրանալու, եւ այս մեր հարգանքի տուրքով նաեւ ուղերձ ենք հղում մեր սերունդներին, որ պետք է տեր կանգնել հաղթանակներին, չմոռանալ պատմությունը, որպեսզի հետո կոտրած տաշտակի առաջ չկանգնենք ու չպարզվի, որ ասենք Արցախը մերը չէր, վաղն էլ ասելու են Սյունիքը մերը չէր, ու այդպես շարունակ Երևանն էլ մերը չէ, ու վերջում դարձնեն այսպես ասած խաղաղ տարածք, ինչպես որ Արցախն են դարձրել, այդ խաղաղը չակերտներում բնականաբար։ Շնորհակալություն։ Հա, հա։ Քայլենք այնտեղ։ Ահա։ Ասի ասին տամ քեզ։ Էս ինչ անե։ Զապիս է անում։ Սանշե քեֆի։ Ես էլ քեզ եմ թելադրում։